ավտոմեքենա, որի համար ես ձեզնից կպահանջեմ 0 դրամ ծառայության վճար, քանի որ այս ավտոմեքենայի ներկրման պրոցեսը մեզ կլինի որպես գովազդ։ Ավտոմեքենա, որի շարժիչը աշխարհում հավաքում են 4 հոգով, հավաքում են ձեռքով, ու ամենակարևորը, իրանց արած գործի համար անվանակոչում են տակոմի, ինչը ճապոներենից թարգմանաբար նշանակում է հրեշագործ վարպետ։ Ավտոմեքենա, որի ստանդարտ շարժիչը կարացել են հզորացնեն առանց շարժիչ փոխելու 7 անգամ, 400 ձիաուժանոցից ստանալ 3000 ձիաուժանոց ավտոմեքենա։ Ուրեմն անմիջապես մեքենայի ծննդավայրից, Ճապոնիայից ձեզ եմ ներկայացնում Nissan GT-R R35 կուզովը, ավտոմեքենան 2020 թվականի 8-րդ ամիսն է, վազքը ընդամենը 5000 կիլոմետր, շատ գերիդեալական վիճակում է գտնվում ավտոմեքենան, ոչ մի վթար չի ունեցել։ Ավտոմեքենան Հայաստանում կունենանք 133 հազար դոլար, դե ինչպես իհարկե խոսք էի տվել առանց մեր ծառայության վճարի։ Եթե ավտոմեքենան հավանեցիք, դիմեք մեզ, մեծ սիրով կներկրենք ձեր ավտոմեքենան, դե իսկ եթե դուք ունեք ցանկություն պատվելու այլ ավտոմեքենա, կոմենտարներում գրեք ձեր ավտոմեքենայի ցանկացած մոդելը, ձեզ կպատասխանենք նույնպես վիդեոյով և կներկրենք ձեր ավտոմեքենան։